Ինչ է ստացել Հայաստանը Վաշինգտոնյան բանակցություններից, Ռոբերտ Քոչարյանն ուսումնասիրել է դրական, ոչինչ չի գտել։ Զրո արդյունք ու պրոբլեմներ եղածը հանրագումարի բերելով ասում է երկրորդ նախագահը։ Ըստ նրա Փաշինյանը ստացել է մի նկար Թրամփի մասնակցությամբ եւ իրավական ուժ չունեցող թուղթ, որը հնարավորություն է տալիս եւս մեկ անգամ խաբել հայ ժողովրդին։ Նիկոլ Փաշինյանը Միացյալ Նահանգներում Սպիտակ տանը եղել է դեկորացիայի դերում, այնտեղ եղել են սեղան, աթոռ, նկար կար, դրոշ կար եւ Փաշինյան կար։ Եթե երկրների ղեկավարները ներկա էին եւ բոլոր հարցերը համաձայնեցված, խաղաղության պայմանագիրը պետք է ստորագրվեր, ոչ թե նախաստորագրվեր։ Իսկ թրիփից Քոչարյանն ասում է Հայաստանը կշահի երկու դեպքում։ Հիմա երկարատև պայմանագրով Ամերիկային է տրվում միայն այն հատվածը, որն ունի աշխարհաքաղաքական կշիռ։ Ինչը կարող է լինել մեր շահը։ Առաջինը, եթե երաս ջուլֆա Իրան երկաթուղին սկսի աշխատել։ Մենք կստանանք երկաթուղային կապ Իրանի հետ։ Եթե մեր երկիրը սա չի ստանում, այս նախագիծը դառնում է անիմաստ եւ վտանգավոր։ Քոչարյանի խոսքով Ամերիկային պետք է առաջարկել մեծացնել նախագիծը։ Եթե ոչ պետք է շնորհակալություն հայտնել Թրամփին, բայց ասել այս ճանապարհը մենք կկառուցենք եւ այն կլինի մեր վերահսկողության ներքո։ Ըստ երկրորդ նախագահի Վաշինգտոնում Հայաստանը պետք է պնդեր, որ իր տարածքով անցնող ճանապարհը լինի 4-5 անգամ ավելի երկար ու հասնի մինչեւ Երասխ։ Ինչու Փաշինյանը սա չի արել, որովհետեւ մտածել է ոչ թե Հայաստանի, այլ իր նկարի մասին, որը կօգտագործվի ներքաղաքական կյանքում, վստահ է Քոչարյանը։ Ես էլ նկար ունեմ Սպիտակ տանը, օրինակ Կլինտոնի հետ, ստորագրությամբ։ Բայց այդ նկարի դիմաց ոչ մի բան չեմ թողել։ Նոյեմբերի 9-ի հայտարարությունը Քոչարյանի ասելով համեմատության մեջ երազանքի փաստաթուղթ է, քանի որ ենթադրում էր նաև Արցախի գոյություն։ Իսկ հիմա Փաշինյանը խոսում է խաղաղության մասին, որը մեծապես կախված է մեկ մարդու տրամադրությունից։ Մենք պատրաստ ենք վստահել այդպիսի խաղաղությանը, որը կախված է օրինակ Ալիևի բարի կամքից։ Ես այդ բարի կամքը չեմ տեսել։ Մենք առաջարկում ենք խաղաղություն, որը կունենա վերահսկելու մեխանիզմներ։ Մենք առաջարկում ենք խաղաղություն, որը դեմ չեն խաղաղության, իհարկե, ոչ մեկը դեմ չի, բայց խաղաղություն, որը կունենա երաշխավորներ, որոնք պատասխանատվություն կկրեն այդ պայմանագրերի կատարման, ոչ թե վկա կլինեն։ Ներքաղաքական թեմատիկա ու հարցեր անցյալից։ Հեսա հոշոտելով են ինձ։ Մեկնաբանելով Արագաստ սրճարանում Պողոս Պողոսյանի սպանությունը Քոչարյանն ասում է, ինքը դեպքի պահին տանն է եղել, չգիտի, թե ինչ վկաների են գտել։ Մերս էլ ինձ ռոբ ասում, ասել միշտ։ Բելան, տիկին Բելան ինձ ռոբ ասում տունը։ Ես խիպիտի դրանից նեղանա։ Ինչ հասկանում եք, ես իմ մանկական ընկերները սաղ ինձ ռոբ են ասում։ Խաղաղության թեման պետք է լինի ոչ թե ԿՊ-ի, այլ ընդդիմության մենաշնորհը, նշում է Քոչարյանն ու հայտարարում։ Իր թիմը կմասնակցի խորհրդարանի առաջիկա ընտրությանը։ Միաժամանակ ցանկանում է նոր ուժերի հայտ գան, որոնց հետ գործակցությունը կարող է հանգեցնել երկրում իրավիճակի փոփոխության։ Մասնակցության ֆորմատը հայտնի կդառնա հաջորդ տարվա սկզբին։ Ով է գլխավորելու ցուցակը, կախված է հետևյալից, ով կունենա առավելագույն շանսեր սոցիոլոգիայի համաձայն։ Իսկ եթե պարտվի կհեռանա քաղաքականությունից։ Ես կնախընտրեի, եթե ներով ես հարցում մենք չխոսանք։ Իմ տպավորությամբ եւ այն սոցիոլոգիան, որ այսօր կա, Նիկոլ Փաշինյանի վերընտրվելը ձգտում է զրոյի։ Եթե սխալներ չգործենք։ Երկրորդ նախագահի մեծ ասուլիսի ընթացքում Փաշինյանը մի գրառում արեց. Դուք Եռյակովեն ասեք, բանավեճի գալու եք, թե ոչ։ Ընդդիմության համար կոնկրետ Փաշինյանի հետ բանավեճը որոշակի տոքսիկ բան ունի, գործոն ունի։ Իզաբելլա Հովհաննիսյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։